Չարգալշի կիվաժաոբ աղնիշտես նոբելի կարտորիմ ծարլիս դաբադեպիս տխմիս պշոբելիոն խարեշիմ ռալուպերովանի պրոգրամիտ աղնիշտես ասամուցտավորիցլի սիուպելիս մուսիկալուրի դեշ ամեցնաբիթի հոնիս ձեպեպի մի Լիուրատ թոտխմետ իպլիստ վաժպ շավելաս դաբատեպիս տղես սոպլ չարգալսի խաղ պրավլուբա։ Դրադիցիած ալսած գարգզալդա։ Ձերլիս իմ շոբլիուր մխարեշի դամիս սախլ մուզեումշի տղես դիդի կարտվելի պոյտիս դաբատեպիդան Ստիլով տրոյս դիդի դղեսաստավուլի սակարտոլոշ ուզ արև շավոլաս դաբադեպիս դղեյամ դիդի կարտուլի պենոմենիս դաբադեպիս դղեյիղոս զալի են սա ինտերեսող ուալասույս միսաղեմ։ Միրոլի նիշանի չյենի ծել Սասիխարուլ ուարում, ովելթույս ախալգազրդեպի զալիան ակտի ուրատարի են, չարտուլ է բիդա, միս գիրեբուլ է բեպս է դա, զոգադած, միս սոպխետու է լովաս իզիար է բենդա, զեիմով են էրթատ, դա դարձմուն է բուլի Եմի շեմեցնեպիտի խոնիզի է բեպիտադա մուսիկ ալուրից արմոտգեն է պիտաղի նիշնա։ Վաժապ շավելա սախելովիս տպիլիսիս ոտխմծ դա մեջ ուտես գոլոմ։ Ձերլիս ծխորեբասը դը շեմուկմեդ է բազե ծլս պիրվելատ Սպեցիալուր մա ժիուրիմ շուտի գամարջուրբուլի սխադեսխոա կատեկորիաշի գամուավլինա։ Պիրվելի ադգիլի մարնեուլի սկոլիս միատե կլասիս մոսավլեմ շալի կասանովամ դայիկ ավա թեմիտ վաժադա պիլոսոպիա։ Մե սուլ ուրսա վաժապ շավելաս ռոմելի մա մոտխրոբաս գիտ խուլովդի, թավս իմ մոտխրովի սամգարոշիվ գրծնովդի, անում չեմ ձարմոտ գինաշի իմ սամգարո շետ գեպոտա, դա ամդրոս թանդատան վաժապ շավելաս չեմ գվերդիտի գո, Իրվելի մեր է մեսամեր խարսը տիպլոմ է բիակ սամադամիանս, դա ոտխի ադամիանի արյս նոմինացի էպշի գամարջ է բուլի, ոգորի ծա մագալի թատ վաժաս էքսպերտի, ծաղուկ էթեսոց էրիս ոստատիկ, վաժաս մեմ կիտրե, Վաժաս դաբադեպիս դղիա, Վաժաս ասոգտան մեմ կիտրեևի արիան, դա գինդարով Վաժաս գզիտ գայի զարդոն։ Սալիան դրդուլի արջևանիս ծինաշեղի գավիտ, սակվան ծայինտերեսոնած արեպի գո, դա մեր ոգործ բակ ադեմիր սպերոս արեպի, դա բոլոս պիքրոպրոմ ոլոզը գիրսեղուլի շավարչի էտ։ Վաժապ շավելաս դաբադեպիտան, ասամըցտա մեորից լիստավս է, չարգալի սախլ մուզեումս դմանիսիսա դա ագարակ դաշերիս էպարկիսմ թավարեպիսկոպոսմա մեղ ուպե զենունմամց էրլիս պիրադի խմալի կատասա։ Թավարեպիսկոպոսի Լելադան է շերտանղթիտրոմ այս խանջալի մուզողումիս դույս տավակրում է բինը դա, այս է կատմոցեն թմուզողումիս։ Վաժաոբա սոպլ չարգալսի անսամբ չյոնեբուրեպիս մուսիկալուրի նոմրեպիտ տասրուլտա։